Ինչպես եւ խոստացել էի, մենք այսօր երեկոյան սպասվող մեծ համերգի բեմի մոտ ենք։ Եւ ես արդեն հանդիպել եմ երաժիշտներ Սևակ Մելքոնյանին եւ Կարեն Համբարձումյանին։ Կարեն Սևակ բենդը այսօր ելույթ է ունենալու Հարութ Փամբուկչյանի հետ։ Բարև ձեզ։ Եւ ինչպես է տրամադրությունը։ Շատ բարձր, շատ ուրախ, չգիտեմ, տոնական, լավ հով եղանակ է։ Բոլորս անհամբեր սպասում ենք երեկոյան համերգին։ Ինչպես ձեզ դիմավորեց Հրազդանը այսօր։ Շատ լավ։ Հրազդանը առաջին անգամ չի, որ լավ է դիմավորում, որովհետև իմ արմատները Հրազդանից են, շատ լավ, շատ դրական։ Հաշվի առնելով այն, թե ինչպես է անցել ֆեստիվալյան նախորդ համերգը Արտաշատում եւ առհասարակ ինչպես են անցնում ֆեստիվալյան համերգները, ինչ մեծ շուքով, վստահ եմ, որ արդեն ակնկալիքներ ունեք, թե ինչպիսին է լինելու նաեւ այսօրվա երեկոն, ինչ եք սպասում հանդիսատեսից։ Դե արդեն մենք թվով երրորդ համերգն ենք ֆեստիվալում ներկայանում համերգով ու փորձը ցույց է տվել, որ միայն համախմբված, երբ որ մարդիկ թողում են իրենց աշխատանքը, իրենց առօրյա հոգսերը, գալիս են մարզկենտրոն, իրենց քաղաքի հրապարակում, միասին լավ օր ենք ունենում եւ մենք ենք փոխանցում լավ էներգիա եւ ստանում ենք իրենցից։ Այսօր երեկոյան ինչ երգեր սպասենք բացի հայտնի հիթերը։ Հենց սպասելու ենք հայտնի հիթերը եւ Հարութի վարպետի լավ երգերը։ Հույսով եմ լինելու է շատ լավ համերգ, լի էներգիայով, շատ հետաքրքիր։ Սպասում ենք բոլորիդ։ Սպասում ենք բոլորիդ, սիրելի հեռուստադիտողներ, Հայաստանի բոլոր մարզերում գտնվող մարդիկ, քաղաքներում, գյուղերում շտապեք հասնել Հրազդան, որպեսզի երեկոյան մասնակցեք այս հրաշք ֆեստիվալյան համերգին։ Ուզում եմ ձեզ ասել, շատ շնորհակալ եմ։ Գիտեմ, որ շտապում եք արդեն փորձի։ Մենք էլ երեկոյան մեր մեծ թիմով միանալու ենք այս համերգին ու վայելելու ենք ձեր կատարումները։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։ Շատ շնորհակալ ենք, սպասում ենք բոլորիդ։ Այդքանը։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ խոսքը փոխանցել իմ գործընկերներ Ռուբենին ու Մանեին, բայց մինչև այդ ուզում եմ ասել, եկեք Հրազդան, այսօր երեկոյան շատ հետաքրքիր է լինելու, վառ է լինելու, ֆեստիվալ է լինելու։